որ այսօր տեղի են ունենում Տավուշում։ Այսօր արդեն սահմանազատման գործընթացն իրականացվել է, տեղադրվել են սյուներ, որոնցով սահմանազատում է արվել մի մաս, որտեղ Հայաստանը, որտեղ Ադրբեջանը։ Այս գործընթացները ինչպես է հնարավոր կանխել։ Տավուշում պայքարում են Բագրատ Սրբազանը այնտեղ, Գառնիկ Դանիելյանը այնտեղ, բայց արդյոք այդ պայքարը չպետք է վերածվի համաժողովրդական պայքար եւ դրա շանսերը կան թե ոչ։ Չէ, նախ եւ առաջ ինչ սցենար է իրականացվում Հայաստանում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը սերընթաց Հայաստանը տանում է դեպի պատերազմ, որտեղ ինքը երբ որ հայտարարում է, որ պիտի նույն սահմանները լինեն, ինչ որ սովետական միության սահմաններ, դա նշանակում անկլավներ, ըստ որում առանց առևտուր անելու, ինքը թողնում է Ջերմուկի կողքը, Սյունիքում բավականին տարածք ներ Ադրբեջանի ձեռը, ըստեղ ուզում է ինչ որ քարտեզովաների, կեղծ քարտեզներով այդ դա անում, դա ցանկացած այդպիսի կղզիներ, այս ձևի մոտիկ շփումները ուշ թե շուտ վերելու են պատերազմական վիճակին։ Օրինակ այս պահին Ադրբեջանը, ես կարծում եմ, որ պատերազմ, եթե ինքը վախացնում է, որ պատերազմ կանեն, ապա ես համոզված եմ Ադրբեջանը հիմա պատրաստ չի պատերազմի մի քանի պատճառով։ Ամենագլխավոր պատճառը նա է, որ միջազգային իրավիճակը այնպիսին է, հարմար չի։ Միշտ պատերազմը սպասում ես հարմար պահին լինի։ Օրինակ Ղարաբաղյան պատերազմը երկրորդ եղավ հարմար պահին միջազգային հարաբերությունների եւ այն, որ Նիկոլն էր իշխանության Հայաստանում։ Եթե իրանք անկլավներ, սենց տեղ կղզիացած տեղերում ունենան իրանց մարդկանց, ցանկացած պա, երբ որ հարմար վիճակ լինի, իրանք պատերազմ կսկսվեն։ Այսինքն ինքը հայտարարում է, որ ուզում է խուսափել պատերազմին, ես գտնում եմ, որ այս ճանապարհով ինքը սերընթաց ստանում է դեպի պատերազմ։ Կարելի էր սահմանների սահմանազտում անել, առևտուր անել, վիճելի տարածքներ լինեին, կղզիներ չլինեին, բայց ինքը գնում է լրիվ ուրիշ ճանապարհով։ Ալիևը հայտարարել է, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի այսպես ասած նախապայմաններից մեկը Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունն է։ Նիկոլ Փաշինյանն էլ այդ Ալիևի ակնարկներից հետո դեռևս ավելի վաղ էր հայտարարել, որ պետք է փոխվի սահմանադրությունը։ Գիտեք ինչ, նույնիսկ եթե վերցնենք, որ այդ մարդը ընդհանրապես ռազմական գործից բան չէր հասկանում, բանակը գցեց կրակի մեջ, պարտվեցինք, նույնիսկ պարտությունը այդպես բաներ չի բացատրում, ինքը ինչ որ ձևով վախեցած է, ինչ որ շանտաժի տակ է, շանտաժի տակ է, թե մեծ գումար է վերցրել, թե ուղղակի տհաս է, ես չեմ իմանում, բացատրություն չունեմ դրան, բայց այն ինչ որ ինքը անում է, վայել չի որևիցե պետության ղեկավարի, ոչ մի պետության ղեկավար, իմ կարծածած գրքերով նույնիսկ հարյուրավոր տարիներ առաջ այսպիսի բան չի արել։ Ինք իր արածը դա սարսափելի է։ Իհարկե պետք է Իրանից ազատվել։ Կյանքը ցույց տվեց, որ սովորական հանրահավաքներով սա այն ժամանակը չի, սա սովետական միություն չի, ոչ էլ այն նախկինների իշխանությունն է, որ հանրահավաքներով դու կարողանաս իշխանության վրա ազդեցություն ունենալ։ Ես չեմ իմանում ինչ գործողություններ, բայց ես գտնում եմ, որ Հայաստանը բացարձակապես ժողովրդավարական պետություն չի, Հայաստանում բացարձակապես չի պաշտպանվում սահմանադրությունը, ուրեմն պետք է դիմել ցանկացած միջոցի, ցանկացած միջոց սահմանադրական։ Ինչպիսի միջոց։ Թող ամեն մեկը ինքը որոշի իր համար, թող որոշի Հայաստան։ Թե գուզև, ռադիոտունը պարտադիր չի, խեղճ ռադիոտունը անընդհատ ջարդել ու իշխանություն փոխելը, դա էլ մի լավ բան չի, դերժավյու է, բարև, բայց եթե կտրու գործողություններ չլնեն, Հայաստանին վերջա գալու, և հոգևոր աշխարն է փչացնում Հայաստանի, և պատմությունն է ոչնչացնում, և տարածքները, մեծ հաշվով եթե նայենք, շատ տարիներ անցնեն, ինքը չի կարողանալու փոխել մեր հայ ժողովրդին, մեր հայ ժողովրդը նույն ձևի մնալու է, բայց շատ թույլ վիճակում, բայց մենք հիմա այս իր գործողություններով, մենք այս հաջորդ սերունդին դատապարտում ենք բարդ ռազմական գործողություններին մասնակցել։ Նիկոլ Փաշինյանը ինչու է ականաձերծում տարածքները, նոր հանձնում Ադրբեջանին, որ խեղճ ադրբեջանցիները չտանջվեն, դա է։ Իսկ եթե ավելի լուրջ, Հայաստանի Հանրապետության ղեկավարը տարիներ շարունակ իր արածը այնպիսի բաներ են, որ ղեկավար բառը բացարձակապես չի բռնում,
Նույնիսկ եթե վերցնես իր գաղափարները, որոնք ես չեմ ընդունում, ասենք ինչ որ գաղափարներ է ասում, չէ, բացարձակապես իր արածը չի համապատասխանում դրան։ Խաղաղության տեղը տանում է պատերազմի։ Ոնց որ եկավ իշխանության, խաղաղության մասին էր խոսում, մենք ստացանք պատերազմ։ Հիմա խոսում է սահմանազատումների սահմանների գծագրության մասին, որ պատերազմ չլինի, պատերազմ է լինելու։ Հենց այդ պատճառով, իր պատճառով պատերազմ է լինելու։ Ու ես դիմում եմ ժողովրդին, հիշեք, որ ես ասել եմ, պատերազմ է լինելու Նիկոլի պատճառով։ Ու դուք կհամոզվեք դրան։ Չէ, քաղաքացիական պատերազմ մեզ Հայաստանում բացարձակապես պետք չէ լինի, որտեղ Հայաստանի մեծ մասը շատ առողջ է մտածում, նրանք շատ փոքր մի հատ մաս են, հեշտությամբ կշպրտվեն դուրս։ Մենք պատերազմ ենք ունելու Ադրբեջանի հետ, մեզ համար շատ ավելի ծանր պայմաններում Նիկոլ Փաշինյանի քաղաքականության շնորհիվ։ Ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյան։